Gerade das. Արաքսը հեսա ասած վերևից իջնում է։ Ինչ տեղ ենք, այս Upper City-ն է, բայց այս Upper City-ն է, այս բանն է, Riverside Palace տենց գոչեցյալ, թաղամասերից մեկն է, ընդհանրապես փոքր թաղամասերից մեկը։ Upper City, Lower City, երկու հիմնական, որը մեր թվականության այն հիմնական։ Սա Արտաշատի քաղաքի մասն է։ Կատորիկն է, էլի կատորիկ։ Սա այս տերիտորիան է, որտեղ սոցիալ-գիտական ոշարժանները ներառել մի շարք գյուղեր, էլի նոր կյանքն է մտնում Ներոն Կայսերի դրամն է հայտնաբերել ոսկուց եւ այլն։ Նոր կյանք տարածվում է։ Հա, շատ մեծ է, ինքը շատ։ Նոր կյանք, Շիրաս, Շիրաս փոքր վեդի լուսարան, էլի 4 գյուղեր, աստորեն մտրեսկայական քաղաք է։ Ըստ երաճա վերակազմության տարբերակնա, սա էլի խոր վիրապի հարակից գլուխն է, առաջի գլուխն է վերակազմված, պատկերավորելու թե ինչ ենք նախատեսում առաջի կողմականացնել։ Մտածողները առաջի գլուխից հիմնական որ բերվել է։ Սա էլա չէ, պեղումներով է դուրս բերվել։ Սա էլ քաշը շերտի տակ է։ Սա պատահական է բացվել, տրակտորը աշխատանքներ էր անում։ Ու 2003 թվականից պեղումը 5500 քառակուսի մետր դարձավ։ Փարիզն է, որը միջև 5 մետր պահպանվել է, որ արտական Փարիզ, որը Արտաշեսը հետո ներգրավել է իր փարիզը։ Սամերձավոր արաբելքի լավագույն պահպանված օրինակներից առհասը, դու մա շատ քանդվում ա էլ, այսինքն բացվել է ու Մարիուսը անձրևի տաբանը։ Դա կարողանում ես ինչ ներկայացնել։ Սա շենքերի վերականգնություններն են, անմիջապես Բաղնիկի հարևանությամբ հսկայական նեոցիստերնա է, մոտ 500 տոննա ջրի համար նախատեսված, որը եւ Բաղնիկը եւ ամբողջ թաղամասը ապահովելու է։ Շատ լավ, հիմա ոնց ենք հասանելի դարձնում մարդկանց։ Այ հիմա մենք դրած ինքը հայկական Պոմպեին է, այսպես ասած։ Այսա մոզաիկներն են, որոշ դետալներ, ըստ մեր վերջի այս գարնան գեոֆիզիկական տվյալների ամբողջ տարածքը հաշվածած տեղից մինչև բլուրները համատարած այս դաշտերի տակ հոյակապ կառույցներ են, եւ տաճարներ, եւ Փարիզ, եւ բնակելի շենքեր, տաճար։ Հիմա ես ինչ եմ առաջարկում, ասում եմ, սա շատ մեծ տուրիստական հոսքեր կբերի։ Եկեք տուրիստական հոսքերը կազմակ, նախ մարդկանց պետքա հասանելի լինի։ Այսինքն մեր երեխի դպրոցում պատմություն են սովորում, չգիտեն որտեղ շատ։ Այստեղ շատ քիչ մարդ է, այսինքն հիմնական խնդիրը, որի համար ես այստեղ եմ, ես ամեն ինչը պարզ է, իմ թեման հետևելն է, որ սա պետք է հասանելի դարձնել մարդկանց, սա պետք է գեներացվի գումար, որը եթե կներդրվի հենց հետագա աշխատանքների վրա, պարզ է պետական բյուջեն էլ աջակցում կցուցաբերի։ Բայց հիմա մեր պլանը ո՞րն է, առաջի տուրիստը երբ կարա հասանելիություն ունենա։ Հիմա պան վարչապետ, մենք արել ենք անհրաժեշտ երկրաբանական աշխատանքները, չափազանց են ավարտվում, որ այս ֆրոնտային ճանապարհի նախագիծը լինի եւ այդ հետիոտնային կառուցի։ Առաջի կայում արդեն այդ նախագծման աշխատանքները կանենք ու դրանից հետո կսկսենք ճանապարհի կապված աշխատանքը։ Բայց պետք է ժամանակացություն ունենալ պլանը։ Դե դե որտեղ թողենք տեսական ժամանակում տեսական գործ, դա անվերջ կծեք։ Մենք պետք է հստակ ժամանակացուցիչներ պետք, դա ինչքան ծախսա մեզանից ուժելու, դա ինչքան ժամանակա մեզանից ուժելու, դա ինչքան եկամուտա պոտենցիալ մեզ գեներացնելու եւ այլն, ինչ իրավակազմակերպական ձևանալու նա, որտեղ է դա շատ կարևոր։ Եվ մեր հարգելի գիտնականներն են իրանց պլանը ունենան, թե հետ ընթացքում ինչ նախապատրաստական աշխատանքներ պետք է անեն, ինչը պետք է ամրակայվի, հետագա բեղումների ինչ պլան ունենան։ Նախատեսված է նաև թանգարանի տարածքը։ Թանգարանը Արտաշատի թանգարան ունենք։ Մայրաքաղաքի թանգարան չունենք Հայաստանում։ Պետք է զբաղվել լրջով, որովհետև սա Արտաշատ առողջարարական վերջնական բանն է, պատկերացումն է, բան վարչապետ, ինչ է ինքը դառնալ, այսինքն այս տուրիստական բանը, այստեղ տեսնում եք նաև թանգարանն է, էլի սա չէ թանգարանն է, տեղեկատվական կենտրոնն է, 6-րդ բոլոր խորհրդարանն է, այնտեղ այսինքն մեր տարածքն է, որտեղ հիմա կանգնած են, նրան գան այդ թաղամասը տեսնեն, էլի ամբողջական կանալից են կոմ, էլի եթե օրինակ կա մի կտոր փողոց, որը
պեղված է, կարող ենք այդ փողոցը նայել, ոնց է արված, այդ փողոցի նմանությամբ սալատ է։ Պեղված փողոց մենք դեռևս չունենք, բայց ինչպիսին են եղել փողոցները, մենք գիտենք։ Դե աշխատենք իրար հետ, եկեք սալատենք այդ ոճով, շատ հետաքրքիր կլինի։ Հայակապ բանկը հիմի ասմա, բայս հիմի ինչ անեմ, ուր գնամ, որ տենամ են ինչ-որ մասցի տեղել կա, չէ, հայ ոնց տենամ այդ տեղելը, դա շատ կարևոր կազմակերպական հարց է։ Այսը ընդհանրապես այդ մի հատվածն է, որտեղ մենք ունենք այդ Չերիմետրանոց Պարիսպը, բայց ամբողջ այս բլուրների Պարիսպը, որ մենք բերել ենք, նրա երկարությունը 10 կիլոմետր է, և դա հնարավոր է միայն Պարիսպը շատ գեղեցիկ ներկայացնել։ Հովանդակություն ապետ ճիշտ է, ծրագիր ապետ, որ ինքը աշխատի, որովհետև մարդը գալու է, վճարելու է, մտնելու է, դուրս գա, իր զգացողությունը պետք է առնեն, որ այսինչ լավ է, որ ես փողը ծախսեցի։ Սա որ բաց չի, այս երկու գյուղը ծաղկելու է։ Եկեք կենտրոնանանք այս խնդրը։ Առաջինը ամենակարևոր բանը մենք ունենանք հասկանալի մանրամասն գծագրված նախագիծ։ Նախագիծ ունենանք, որ ամենակարևորն է դա, որովհետև դա սա այնպես նախագիծ չի, որ 2 տարում, 3 տարում, 4 տարում արվի, սա անընդհատ զարգացող պրոցես է։ Հիմա մենք այն բանը նախագիծը ոնց ունենք, ակադեմիական քաղաքի նախագիծը, մեզ մի հատ այնպես նախագիծ ապրեց, որ մենք առաջի փուլը, ինչքան 2 տարում կհասցնենք, 3-ում առաջի փուլը անենք, մեխանիզմը գործարկենք, հետո հասկանանք ոնց ենք զարգացնելու։